غازيك لا توناي ليمون غازيك Տատո հերու կնա մի խանգար։ Ձեզ խամորը բատամ, ձեզ գատապատ, ձեզ գատապատ, դեմ ուտեմ։ Հայս իշը։ Պապա, նոյ է։ Ես գոտա պատրում, ոտ դեմ, ես գոտա, ես տատոս գոտա պատրում, ես գոտա պատրում, դեմ, դու գոտա պատրում, պատրում, բաց, ինչը մեզ ես բաց է, ալը բաց էլի բաց, դիկ փոքր է։ Ձաս խմոր բատամ, դաս ոտամ։ Ինչ կթխես։ Ինչ թխեք անձը։ Ստարդը դու խմոր է, ադարով։ Ինչը խմոր է։ Ստարդան ադարով գոտը բատը ոտամ։ Գատա։ Նոր տարվա համար կյանք, ինչի մարդա, կյանք նոր տարվա համար, էկուծ ինչ օր է, դա պապեկը պետիկը կլվեր պետ դիտա, ինչ նվեր տարև, բատը կամաս շատ կամաս ապտը, Պրծար արև, հա, պրծար արև, իչի, հա, ասիս ճան, հեի, հեի, կիկյանք է, պճանակը խմորը, հետո էլ կիչիկմ տնեք սարի, էլ իչը հանեք, էլ պրծար, հա, շարը խմորը, լևոն, տնեք սարի, այդ կետ էպես վարա բերենք, նայ, այդ, նայ, տադուն, էպես վարա բերենք, Նայ, կեցի էլի, նայ, նայ, էպես վարա բերենք, թող, թող, այս ես հա, էպես վարա բերենք, ահա, ահա, ստեսար, ահա, թե դո էպես, էպես վարը ծնենք, ահա, դորով չէ, էլ դորով չէ, դորով պետ չէ, ահա, Ինչով կյանք, ինչով սրպես, դես կամը կնդելակով, աբի տրես, ահա, համե պատեղ, ես ինչ է արև, ես ինչ էր, ես ինչ է, այդ ինչ է, սի ինչ է, ես ինչ է, ինչ է ծերինըտ, ինչով պա, ինչ, դես կատարով, կյանք, այդ ինչ է ծերինըտ, ինչ է, Այդ ինչ է, պոչ, ինչի պոչ, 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 ինչի պոչ, ձս գտնակով սեղնը սեպեմ, ձս նոր տարի պտիկ հատ կյանք, սեղ, լևոն, սատ, լևոն, նոր տարի պտի կա կյանք, պիտի կա նոր տարի, սա հեկուծ, ես սպամ, սա,
Հետո ծիշ պտի գա։ Այո, ես թապը դպաբեք է պտի գա։ Կյանք նոր տարին։ Նոր տարին ինչ էր։ Նոր տարին գոզացեց։ Արև։ Արևը դու ես։ Գնդակ։ Գնդակ։ Հորևս։ Դեդիկտիր, որ սխմորը սարը հանենք էլի գրդնագենք։ Ուշ լետ, կջարտ ես։ Դի հեստեղ մնար չը ջարտի, այդ է սխմորը թրինք սարը, թե մի խմորը սարը հանենք էլի գրդնագենք, թե թրա, ով լիմ տրի։